Իսրայելա-թուրքական հակամարտությունը շարունակում են նոր զարգացումներ ստանալ։ Եվրամիության անդամակցության հարցերով Թուրքիայի գլխավոր բանագնաց Էգեմեն Բաղաշը Ուկրաինայում անցկացվող միջազգային համաժողովի ժամանակ հրապարակավ լքել է սրահը, երբ ելույթի համար ամբիոնի մոտ է հրավիրվել Իսրայելի նախագահ Շիմոն Պերեսը։ Ուկրաինա և աշխարհ համընդհանուր սպառնալիքներ և ապագա թեմայով համաժողովին մասնակցող Թուրք Պաշտոնյան ավելի ուշ նշել է, որ սա ամենակաղաքակիր թակազդեցությունն է նրան, ով ներողություն խնդրել չգիտի։ Այս քայլը Թուրք Պաշտոնյաների շրջանում նորություն չէ։ 2009 թվականին Դավոսի համաշխարհային տնտեսական գագաթնաժողովին վարչապետ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը Գազայի հատվածի շուրջ Իսրայելի նախագահի հետ քննարկման ժամանակ հրապարակավ լքել էր դահլիճը։ Թուրք-Իսրայելական հարաբերությունների լարվածության ֆոնին շարունակում է վարչապետ Էրդողանի տարածաշրջանային այցը։ Եգիպտոսից և Թունիսից հետո Թուրք Պաշտոնյան ժամանել է Լիբիա։ Ավելի վաղ նա հայտարարել էր, որ այս անգամ այց Գազայի հատված նախատեսված չէ, չնայած